Բոլոդղե մերիս թանամդեպուպազը կուտայիսիս մերի խվալ պոստս օպիցիալ ուրադ, ատովեպսած ինես արջոնո կամպանիաս դայիցղերս խվալ է մողտեպը օպիցիալ ուրադ գյորգի թեոդորազիս մաժորիտարի դեպուտատոպիս կանդիդատած Մինդ աղունիշնորով, մեզ արիս, մերիս ամբուլաշի, չեմի բոլողոնի ձիևա, մեր ամոդենի մեզ աչի գադավտգեպի, այմ թանամդեպովիտան, էրտխել գիտև մինդ ավտկա, ատկենի էթերի սաշոլովիտ, չյենի կեղնիս, չյենի կալակիս, ծինսուլի սայ